Եզրագիտից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս։ 1976 թվականը Անիկ Բարսեղյանի համար դարձավ ճակատագրական։ Պարտադրված ամուսնություն ու սև հարսանիք, որն էլ իր սև հետևանքներն ունեցավ Անիկի ու նրա դստեր, նա երայի կյանքում։ Բազմաթիվ առողջական խնդիրները եւ բոլոր տղամարդկանց հանդեպ ունեցած վախը չխանգարեցին Նաիրային երեխա ունենալ եւ հենց նրա համար շարունակել ապրել։ Ինչ պայմաններում ծնվեց Շահանեն, ով է երեխայի հայրը եւ ինչ է իր դստեր համար երազում մայրը, Սև հարսանիք, կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր առաջին հյուրը Անիկ Բարսեղյանն է, նա այսօր կիսաբաց լուսամուտներից ներս է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ այսպես կարծես կյանքը երբ պիտի նոր փուլ գնար եւ նոր կերպ սկսվեր, սկսվեց ցավոք սրտի սպիտակ զգեստով, բայց սևով։ Այո։ Սև հարսանիք։ Սա հենց ձեր հարսանիքին է վերաբերում։ Ու հենց հարսանեկան պատրաստությունները ստիպեցին սևով ներկել հենց նույն հարսանեկան հանդեսը։ Հա, 76 թվին ես դեր ամուսնացած չէի, սիրում էի այդ տղային, որի ծնողները գնացին Բուլղարիա, Ռումինիա տուրիստական ճամփորդության հետ գալուց ինքնաթիռը վթարի ենթարկվեց, որոնիչի ճահիճի մեջ, չգիտեմ, մեծերը ավելի շատ բան կան այն տարիների համար շատ հայտնի, շատ հայտնի, հա, պատմություն, այո, պատմություն, հա, ես այդ ժամանակ 17 տարեկան էի, բայց սիրում էի այդ տղային։ Այդ ժամանակ իմ ամուսինը ծառայում էր բանակում Մուրմանսկ քաղաքում, հա, միշտ նամակներ էր գրում, որ մի պատճառ բռնեք, օդպուս կամ կարոտել եմ։ Դուք մինչև բանակային ծառայությունը ամուսնու շփվում եք նրա հետ։ Հա, մենք իրար սերում ենք, հա, ու ինքը բանակից պետք է գար, որ մենք ամուսնանայինք, ինքը մի հատ տղա էր, ահա, 4 քրոջ, մի հատ եղբայր։ Իմ կիսուր կեսրարս գնացին մեր հարսանիքի համար շորեր բերին մեր համար, որ կեսրուս ասում էր ամբողջ վեդիում պետք է իմ Սիմոնի հարսանիքը մի հատ լինի, բայց սևով եղավ այդ հարսանիքը։ Սամայլոտ ընկա Որոնեժի ճահիճի մեջ իմ հարսանիքի սպիտակ շորերն էլ հետը։ Բայց ես սիրելով իմ ամուսնուն, իմ ծնողներին չենթարկվեցի ու ամուսնացա իրան, որտեվ սիրելով չուզեցա, որ երկրորդ հարվածը հասցնե իրան, ինքը արդեն սկի մեջ էր։ Ինչու՞ է հենց այդպես արագ տեղի ունեցավ, չեղավ հարսանեկան արարողություն, բայց եղավ ամուսնություն, որովհետև ինքը տարապում էր այդ վշտից, իր քուրը ասեց մի բան պետք է անեք, որ աղբերս չգժվի, բայց այդ ժամանակ արդեն ինքը թաղումից հետո թաղում չի եղել, ուղակի ուղարկել են արգղեր դատարկ դագաղներով, ամուսինս վշտից խելագարվում էր այդ ժամանակ, հոգեկան ծանր ապրումների պատճառով նրանք իրան տեղափոխեցին բուժարանում էր, հոգե բուժարանի աղի հանք, բայց իրանք ընդ ասում են, որ ինքը ստից անում, որ ազատ են բանակից, բայց իրոք ինքը հիվանդ էր, արդեն խախտվել էր, որտեվ ինքը մահացածների ցուցակի մեջ Մոսկվայում, որ կարդացել էր իր ծնողների անուն ազգանունը, հենց դե ինքը վատացել էր։ Ու տենց ես իրան խղճալով, սիրելով ենք ամուսնացել ենք, հաշվի չառնելով ոչ մի բան, ամուսնացել ենք հենց ընենց, հարսանիք չեն կարել։ Եթե ձեր ընտրյալը Սիմոնը ծանր հոգեվիճակով հոգեբուժարանում էր, դուք մանավանդ որ ծնողների կամքին հակառակ էիք գնացել, ովքեր ընդդիմացել էին հենց իմ ծնողների Սիմոնի առողջական վիճակի պատճառով։ Ինձ չէին թողում, որ ես իրան այցելեի։ Դուք չէիք զգում, որ Սիմոնի մոտ իրականում ծանր է իր վիճակը։ Ես 17 տարեկան էի, չէի իմանում, որ ես գիտեի, որ իր քուրը ասում էր, հենց անենց են գարե, որ բանակից ազատ են։ Ես չգիտեմ, այդ ժամանակ եթե ինքը ծառան էր Մուրմանսկում, ինչ որ նա շատ խիստ է, տենց բաները 45-ից հետո պետքա նորից գնա ծառայ իրանց ասելով։ Ես հավատում եի, որը տենց էր։ Ես որ իրան սիրում էի, իմ աչքին ոչ մի բան չէր գալի։ Իսկ Սիմոնի հետ զրուցել եք այդ ընթացքում, որ ինքը հոգեկան խանգարում ունի, չէ։ Ահա։
Չէ, ես ուղղակի իր վիճակը տեսնելով ոչ մանը չի ասում, որ իսկ հոգեբուժանում մի քանի ամիս է նա 3 լինում։ Դրանից հետո դուք հանդիպում եք։ Դրանից հետո իր քուրն ասեց, որ կարաս այսօր բան անես, ասենք ես հորեղբար ունեի, աշխատում էր պետապի դիրեկտոր Վեդի քաղաքում, ինքը շատ խիստ էր իմ հանդեպ, ասում էր, բանա, չհանդիպես իրան։ Ես գախտի այդ օրը հանդիպեցի քրոջ տանը իր հետ, տեսա, որ ինքը շատ սարսափելի վիճակում, վշտի մեջ այս մտածեցի, որ վիշտն է իրան այդ օրը գցել, ինքը լուր էր։ Ես մտա, ոչ մի բան չէի կարում իր հետ խոսայի, մենակ 5 րոպե sense լուր նայելուց իրան ասեցի, ո՞նց ես, չգիտե ինչ ասեի, ես այդ ժամանակ ստրես ապրեցի, չէի իմանում ինչ խոսայի, մեկ էլ դերեմ ձեռները սառելա, ասեց նստի, ու էլ ոչ մի բան չխոսացինք, երկար ժամերով ես նայեմ իրան, ինքը սենց սառած հայացքով, ոնց որ այդ Սիմոնը չէր։ Հետո ես գնացի, իմ մոր ակրոջը շատ էի կապված, ասի, որ բանա, սենց բան եղավ Սիմոնների, Սիմոնի ծնողները սենց եղան, ասեց, հա, գիտենք, դու մոռացի այդ ամեն ինչը, հլը իրավիճակը վատ է, դու էլ երեխա ես, կյանքը առջևում, ես սովորում էի հաշվապահական, ասեց, հլա, կյանքը առջևում է, չվրազես, ես քո համար արդեն լավ բան չի։ Բացի տալերից Սիմոնը խոսակցություն բացում էր ամուսնության, կյանքը կապելու, պլանների վերադառնալու։ Ես ասեցի, որ Սիմոն, ես էլ չեմ կարող քո հետ ամուսնանալ, ասեց, դե ամեն հարված Աստված տվեց, դե դու էլ տուր, ոչինչ, թոտենց լինի, դու գիտես։ Հետո ես գնացի, մաման ստուն շատ տխուր էի, մաման, պապան ասում են, ինչ այլ է, ասում է, դե ես իմ, մեկ էլ ընդեղից ախպերս ասում էր, գիսուր կեսրարն են մահացել, ոնց կարողա տխուր չլինի, ես ձեն չէի անում, մեծ ախպերս էր, ես ազդվում էի իրանից, որ ասեի, հա, հենց էլ տենց, հա, ու տենց ես ապրում եմ աղջիկ ժամանակ Ուրցածոր գյուղում, ինքը քրոջ հետ եկավ, ասեց, վերջի անգամ ինձ ասա, դու իմ հետ ուզում ես ամուսնանաս, թե չէ, ասի, չգիտեմ, մեկ էլ իր քուրն ասեց, երկրորդ հարվածը մի հասցուր աղբորս, հենց իմ անստի ավտոն ու հետում ենք, ասի, չէ, վախենում եմ մեր ոնցից բան, ասեց, նստի, մենք եղեք Նազոր ենք, քեզ տանելու քերիների տուն, քեզ ոչ մեկը դե չի գա տենա, հետո ես էլ չգիտեի ինչ անեի, այնտեղ լսեի թե այստեղ, ու սենց նստա ավտոն, նստա ու գնացինք եղեք Նազոր, իր քերը տունը, քերին ընդունեց շատ լավ։ Իսկ դուք ամբողջ ճանապարհին Ուրցածորից մինչև եղեք Նազոր, ինչ էիք մտածում։ Ես մենակ ասում եմ, որ վախենում եմ պապան կգանձի կսպանի, հորը։ Չէիք ուզում ճանապարհի կեսին իջնել հետ գնալ տուն։ Չէ։ Բայց Սիմոնն ինչ կերպ էր իրեն դրսևորում այդ մեքենայի մեջ ճանապարհին։ Մեքենայի մեջ ինքը շատ լուր էր, ինքը շատ ծանր էր տանում իր ծնողների մահը, ինքը շատ ծանր էր տանում։ Ես հասկանում էի իրան, ես որտեվ ես իրան սիրում էի։ Եվ խղճում էի, եւ սիրում էի։ Հետո գնացին եղեք Նազոր, իր քերոտուն մնացինք մի քանի օր, իմացանք, որ մերոնք արդեն հանդարտվել են, ինք ասեց, այսօր պետք է գնանք Վեդի մեր տուն։ Առանձին էիք այդ ժամանակ Սիմոնի հետ, թե արդեն ամուսիններ էիք որպես քերոտանը։ Չէ, առանձին էինք։ Առանձին էին դեռ։ Առանձին էինք, իր քերակինն էլ, իր քերն էլ շատ լավ ընտանիք են, շատ լավ անձնավորություն, իրանք մեզ հասկանում են, Սիմոնի հետ զրուցում են, իմ հետ զրուցում են, որ ոչինչ, հիմա ասենք Սիմոնը տենց տխուր է, դու էլ մի նեղվի, լավ կլնի, դու միակ մխիթարանքը կլնես իրա, որ ինքը նորից այդ հոգի վիճակը չկրկնվի։ Երբ տեղի ունեցավ ձեր ամուսնական միասնությունը, հա՞։ Երբ որ եկանք Վեդի իրանց տուն։ Ինչքան ժամանակ անց էր դա մեքենան նստելուց հետո։ Մի 15 օր։ Ծնողներին հանդիպեցիք այդ ընթացքում։ Ո՞ւմ ծնողներին։ Ձեր։ Չէ։ Վախենում էիք։ Չէ, իրանք պետք է գային տրնդես, ես վախենում էի, բայց իմ տալերը գնացել են, իրանց հետ խոսացել են, այսինքն ոնց որ ասած բարիշել են, պետք է գային իրանք տրնդես։ Ու եկան հորքուրներս, պապաս, մամաս, բայց սենց բանով էին նայում ձի, պապաս Սիմոնի շատ սիրում էր, մինչև հիմա էլ իրան շատ սիրում, խղճում է շատ, սենց չէին ուզում իմ հետ խոսային, ես լացա մտա այն սենյակ, տալս ասեց, ամեն ինչ նորմալ է, հիմա այդ բնականա, տենց էլ պտի նոչ են գա ճակատըտ պաչեն։ Իսկ պապայից վախենում էի, որտև ինքը ուրիշ ձևի դաստիարակություն էր տվել, ես պետք է տենց ասենք չվարվեի իր հետ, բայց ես իմ
իմ սերը դարձավ սև հարսանիք։ Սև հարսանիքի մասին մենք շարունակենք զրուցել մի քանի րոպեից երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի Աթիրի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտներ, շնորհակալություն ուշադրության համար։ Սև Հարսանիք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում, շնորհակալություն, որ միացել եք այսօրվա մեր թողարկման ընթացքին։ Վերադառնալով տաղավար, հիշեցնում ենք ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի աշխարհի յուրաքանչյուր ծայրից յուրաքանչյուր հայ հնարավորություն ունենա աջակից դառնալու այն ընտանիքներին, ովքեր դժվար կացության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, կամ էլ զանգահարեք թեժգից +374 60 53 17։ Մենք վերադառնում ենք տաղավար, տիկին Անիկն այստեղ է։ Եվ այսպես ամուսնությունը սևով դեռ ներկված, բայց այնուամենայնիվ կայացավ։ Դուք սկսեցիք համատեղ կյանքը ձեր ամուսնու հետ։ Եվ համատեղ կյանքը, համատեղ միասնությունը շատ արագիր արդյունքը տվեց պտուղի տեսքով։ Շատ վատ։ Երբ իմացաք, որ բալիկի եք սպասում։ Երկրորդ ամսից իմացա, որ սպասում եմ բալիկի, ճիշտ ասած իրան չուրախացրեց այդ փաստը ոչ մի բան։ Սենց, ասեց թողն էլ էս տխուր տան մեջ թող, երեխուճի չլնի, ինքը ուներ շատ լավ տատիկ, տատիկ ուներ 80 տարեկան, ասաց երև էս երեխուճի չը մեզ կուրախացնի, մեր տունը քանդվավ, հա։ Իսկ երեխայի լուրը իմանալու ժամանակ արդեն դեպքից մահվան ծնողների Սիմոնի մոտ 7 ամիս էր մոտավորապես անցել։ Հա, 7 ամիս։ Այդ 7 ամիսների ընթացքում որևէ կերպ նրա հոգեվիճակը չէր ուղղվել, ի վերջո ասում են, չէ՞ ցավը բթանում է։ Շատ չեր ուղվե։ Շատ չեր ուղվե։ Իսկ այդ հոգեվիճակները տեսանելի էին։ Տեսանելի էին։ Ես ասենք քնում էի գիշերը, մեկ էլ արտանմետ էր, ինքը նկարին ա նայում ու ծխում ա անընդհատ, ասում է ինչի՞ ես քնում, ասում էր քոնոս չի տանում, ես իմ դու քնի, դու քնի, որտեվ դու պետք ա երեխա ունենաս, քեզ հանգիստ կյանք ա պետք, դու ընձե հաշվի մի առ, ես էլ ասում Սիմոն, սենց մի առ, այն վրա ազդում ա էլի, ասում էր դե կյանք ա, մեջ պատամ ա, դու հանգիստ մնա, կամ էլ լավ գնա մի հատ տատի մոտ, մի քիչ զրուցի արի, գնա տես տատին ինչ ասում։ Ծնվեց ձեր առաջին երեխան, որը դուստր էր։ Որը դուստր, աղջիկս, Նաիրա Սարգսյանը։ Բժիշկները խորհուրդ էին տալիս, որ այդ վիճակում չհղիանալ նույնիսկ, ինչին դուք չեք հետևել։ Ես չեմ էլ իմացել, ասենք, իմ տալինն էին կանչել, մեծ էր ինքը, ասում են ինքը երեխա է, ախպերը երեխա է։ Այս ընթացքում իրանց երեխա պետք չի, այդ հոգեվիճակը կազդի երեխու վրա։ Ասում էր, բա ինչ անենք, տանենք առաջ երեխեն բանալնի, հետո զրկենք իրան, չէ, չէ, ոչ մի բան էլ չի լինի, թո ծնվի, հո բնական չի, որ Սիմոնը հիվանդա, վշտից հա տենց էլ է, կանցնի։ Ու ես երեխուն բերեցի, երեխուս բերեցի, անցավ մի քանի ամիս, երեխեն շատ լավ, փարթամ 4 կիլո կես աղջիկ երեխա, սպիտակ, սիրուն, մի հրաշք, տուն ենք մցրել իրանք իսկականից, այդ ճիչը իրանց ուրախացրել ա, տալս հենց գրկած մտավներս, երեխեն սկսեց լացել, տատին ասեց, վայ ջան, տատի… Իսկ ինչի ձեր տալն էր գրկել երեխային, ոչ Սիմոնը։ Դե Սիմոնը ես իմ, հավես չուներ, տենց անտրամադիր էր, տալս, մեծ տալս էր, ամեն ինչ ինքն էր անում։ Ոչ մի ձև չուրախացրեց երեխայի ծնունդը, չփոխեց վիճակը։ Դե տխուր էր շատ այդ օրը, հա, երեխուն արդեն առել էին օրորոց և այլ,
Ու տենց ինքը եկավ մի հատ երեխուն նայեց, գնաց նստավ ընդեղ, երեխեն մեծացավ, էլա 6 ամսական, հետո այդ ժամանակ տալս էլ ուներ երեխա, համարյա ինքն էլ իմ հետ ծնդաբերեց, այն փոքր տալս, իրա երեխու, իմ երեխու տարբերությունն է ես զգում, որ իմ երեխես ոնց որ վիզս էս չի պահում, թե հիվանդ, ասենց, միշտ ասում եք հիմա, ոնց որ լավ չի նայերան, ասում եմ, հանդը նայք քո երեխեն ոնց է ոտերը ուղիղ, ինքը սենց ոտերը թուլ է, ուտենց ես Սիմոնին ասում եմ, Սիմոն, ես երեխին լավ չի, հանդը նայ Ռուզան ինչքան լավ է, նայերան չէ, ասում եմ, լավ է, տենց շատ բաների հետև մինգի, տատին ասում եմ, չէ, չէ, տարեք երեխուն բժշկի. Երբ հասկացաք, որ իրականում նայերան խնդիրներ ունի։ Ես տարա, նայերային 6 ամսական տարանք հիվանդանոց, Սիմոնի հետ։ Վերջը ասեց, որ երեխու մոտ պրոբլեմ կա, երեխեն կծնվի մանկամիտ, ասեց, պրոբլեմ կա, ես որ ձեզ ասում է, այդ ընթացքում պետք չի, դուք սենց արեք, բայց արդեն շատ ուշ էր, ութ ամսական էր, այսքան միջև ծննդաբերությունն եք իմացել, որ երեխան խնդրով կարող է լինի։ Հա, ես խաղը բան էի անում, զգում էի, որ քարանում էր, ես զգում էի, որ, հա, ուզում էի այդ ընթացքում վերացնեի, ոնց որ բանը լներ, սիրտս վկայր, որ այս երեխեն նորմալ չի լինելու, հա, հետո որ ծնվավ, իրոք տենց էլ ես բան էլա, դես թուլություն, հետո որ էլի տենց ուղեղը նկարում էին, ինքնասեց մանկամտություն ամոտը, ես որ ասում էի, դուք չլսակ, բերեցի, բայց էլ ինչ պտի անենք, Սիմոնն ասում էր, հա, ես էլ մի հարված, վերջը երեխեն մեծացավ, մենք ունեցանք երկրորդ երեխեն, որը էլ ավելի բարդացրեց ձեր հարաբերությունները Սիմոնի հետ։ Էլ ավելի բարդացրեց, որ ասում էր բերածդ աղջիկ, հլա հերիք չէ հիվանդ, ոնց որ ես եմ մեղավոր, երկրորդ երեխուց սկսվավ մեր արդեն իրար ատելը, որ ես ծնդատուն իրան ասում էի, արի երեխուն դուրս գրի կամ անունը դրեք ծնդի անվկայականը բերեք, ինքը չէր գալի, որովհետև աղջիկ էր, որովհետև աղջիկ էր, արդեն ինքը տխուր էր, իրանք տղա են սիրում, մի խոսքով մահացավ երկրորդ երեխես 7 ամսականում, հենց հանգարցակի մահացավ երեխեն, ներեցեք, բայց առողջ ծնվեց, առողջ էր, առողջ էր երեխան, հանկարծամահ է ուղղակի, հանկարծամահ չի եղել, ինքը թույնավոր լուծ էր, չկարացան իրան փրկեին, ասեց թույնավոր լուծ է, հետո պորտն էլ հաջող չի, պորտից ինֆեկցիա է ասել, մի խոսքով դրա համար երեխեն մահացավ, երեխեն մահացավ, իրանք տարան թաղեցին այդ դատարկ դագաղների կողը, ես մի երեխեն էլ արդեն մեր ընտանիքում անախորժություն էր շատ, ես մի երեխեն մի խոսքով ես տվեց իրանց ու դուրս եկա, դուրս եկա, իմ աղբերն ասեց արի մեր տուն, թող իրանք պահեն, էլ ընդեղ չթեքվես, քեզ պետ չի, դա տես ասես դատարանում հանգարծներ չլինի, որ դու ասես ես երեխուս վերցում եմ, եթե երեխիս վերցես, երեխուտ վերցնես, հայրական տունը մոռանում ես, դու լփոքր ես, կյանքը առջևում ա, ասի հա, հետո դատի ժամանակ ծանուցագիր եկավ, ես գնացի դատարան, ասես դահլիճը լիքը նստած են, մեկ էլ Սիմոն երեխուն գրկած եկավ, մտավ ներս, երեխեն սենց փաթաթվել էր իրան, երեխեն շատ սիրուն, հրաշք մի հատ երեխա, ու այդ մոմենտին ես կորցրել էին, դատավորը մեն արդեն զգաց, որ ես չեմ անում, մտա ասի, ես չեմ հրաժարվում երեխուցս, կմեռնեմ ասի, չեմ կարա, իմ խոսքին բան եմ անում, ես իմ երեխուն այսօր պետի վերցնեմ, չեմ դիմանում առանց երեխուս, մեկ էլ ասում Սիմոն, բեր մի հատ պաչեմ երեխուն, սենց արդեն դարել է անկառավարելի, ասես չէ, գնա աղբուրդ լսի, երեխա չկա ստե քեզ, մեկ էլ դատ ընդմիջում նորից դատավորը կանչեց, ասի չէ, երեխուս պետքա տաս, ասեց, որտեղ ես ապրելու, քո ձերոնք չեն ընդունելու, ատեղ էլ չես կարա, ասի չեմ անում, թո ինքը ինձ բնակարան առնի, ես իմ երեխուն պիտի պահեմ, որ հիվանդա ինչ ա, ես պիտի անտեսեմ, էլ ինչ մայր, ես ասի այսօրվա, բայց ինչպես էր ստացվել, որ պարոն Սիմոնը իրականում դեմ լինելով երեխային, մեղադրելով նրա հիվանդ լինելու մեջ ձեզ, երկրորդ երեխան սեռ աղջիկ լինելու մեջ եւս դուք էիք մեղադրվում, ինչու էր հակված, որ նայերան մնա իր հետ, հա, որտեվ ասում էր գնա քո համար ամուսնացի, թո ձերոն սրտով լինի, ես իրականում ձեզ էր ցանկանում որպես երջանիկ դառնալ, չգիտեմ թե ինատեր ընկի աղբորս հետ, ասում էր իմ դժբախտությունը թո իմ հետ մնա, գնացեք հանգիստ ապրեք, ինչեւ երեխային տեսնելը ոնց թողեցիք, ոնց եք դիմանում այդ պահերին, որ երեխան ձեր մոտ չէր,
Հա, շատ վատ էի, առաջի հարկ էր պահում տալս, ես գիշերը գնում էի պատուհանից նայեմ երեխուն, ինքս հենց ոտերի վրա քնցնում էր, հա, ու ես սկսել էի գրել, բաներ էի գրում երեխուս համար, հետո քուրս ասեց, չէ, դու կգժվես, ասեց, եթե դու երեխուն չվերցես, ասի, ես գիշերի լես գնացետ, ես է, հա, ասի, Սոնայի գիրկը գնացեր, ասի, ես չեմ կարա, ես չեմ դիմանում, ով ինչ ուզում ասի, փողոցը կմնամ, բայց իմ երեխուն կպայեմ, չեմ դիմանում։ Իրականում երեխան հենց ձեզ հետ էլ մնաց, նայրան ձեզ մոտ էլ մեծացավ։ Այո։ Դժվարությունները երի մի կողմ դնեմ, իրականում այո, ամեն մի ընտանիք, ես դեպքում միայնակ մայր, իր դժվարությամբ է մեծացնում աղջկան, բայց արի ուտես, որ դժվարություններն էլ ավելի հեշտ են թվում, երբ գալիս է մի կետ, 20-ից անց, նայրայի մոտ 20-ից անց միայն սրվեց վիճակը ու դարձավ մի ամբողջ մեծ խնդիր, երբ ձեր հարևաններից մեկը պատմում է, թե ինչպես է անցնում նրա, թե ինչ դաժան է ամուսնությունը, վայ, վայ, այս երեխես էլ, դե որ ասենք, ինքը փոքր էր, վախեցավ, ստրես տարավ, ամուսնությունից վախեցավ ինքը, սարսափեց։ Ինչ էր տիկինը պատմել, ինչի մասին էր պատմել։ Սարսափելի բան էր պատմել երեխուն ու ինքը սկսեց վատանալ, ես չկարացա իր մեջից հանել այդ անգրագ այդ կնոջ արտահայտությունը, որ ազդեց իմ երեխու, որ ինքը չուզեցավ ամուսնանալ։ Այդ տիկինը պատմել էր ձեր աղջկան ամուսնական առաջին գիշերվա մասին, ինքը սարսափում էր, ամուսնացած է եղել Թորանը, ճիշտ է, բայց ինչի է այդ խոսակցությունը բացվել, ինչի է նայրային պատմել, որ նայրան ասում է, մամա, ես նստած էի այդ ծառի տակ, որտեղ Սիլվա տատին նստած էր, պատմեց, որ Թորանը տարան, սենց նենց, ասի, վայ, նայր, այդ ինչ պատմելու բան, այդ կնիկը խի է իմ երեխում ու տես բաներ խոսացել, ասում է, վայ, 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 ես սենց չեմ կարա, ես ինչ չեր պատմում այդ կնիկը, ու ես մի օր ու ասի, երեխում ու տխես ուրիշ բաներ խոսացե, իրենք վախը ապրում, ասես, բա ինչ, տարան աղջկաս, Թորանաս, ես իմ ինչ ինքը մի քիչ անգրագետ կնիկ էր, երեխեքի մոտ ասենք իրան բանը ազատ է։ Ինչ է ասել, որ ինքը նայրանք ասի, չգիտեմ, մի կամաչում այի ասի։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ինչ էիք պատմում ձեր ամուսնուց նայրային, սովորաբար ոնց էիք արտահայտվում ձեր ամուսնական հարաբերությունների վերաբերյալ նայրայի մոտ։ Որովհետև հենց այնպես մի անգամից մի պատմությունը այդպիսի հետևանքներ ունենալ չէր կարող։ Նայրան դիտի ինքը։ Նայրայի մոտ է ամեն դեպքում ինձ թվում է այստեղ անընդհատ տիկինը փոխհարաբերություններից իր ամուսնու մասին այսպես թե այնպես տղա։ Նա պարզապես տղամարդկանց իրեն ան իր չի արել է հարցնել, դուք շփվել եք ձեր ամուսնու հետ, գնացել եք, էլ գնալ գալ եղել է այդ ընթացքում, երբ որ դուք նարային պահել եք մենակ բաժանվելուց հետո։ Այո, ոչ, ընդհանրապես հայրը չի շփվել, արդեն երբ եք մեր անգամ է տեսը, իսկ ձեր տաները գնում գալիս էին, դուք էիք արկելում։ Չէ, ես չէի արկելում։ Ո՞վ էր արկելում։ Իրան տնից արկելում են, ասում են կգնաս կգաս, նորից դու կկապվես տանից քույրերը, թե արդեն նոր ընտանիք։ Տանից քույրերը, նոր ընտանիք չկար, հլա երկար ժամանակ ինքը չամուսնացավ, ինքը քեզ դժվարին պահին թողեց հեռացավ, ինքը քեզ պետք չի, սկսեցին ինձ ատել, ինքը իմ համար բնակարան գնեց, Սիմոնը դատարանա այդ որոշեց, գույքի ոսկեղենից ալիմենտ որոշեց ու ինքն ասեց, ես ալիմենտ կտամ, բայց հլա ուզում ես գրվի միայնակ մայր, որ առավելություններից օգտվես, ինքը լրիվ մեր հանդեպ սառած, լրիվ ընդե ենթարկված, ես իրան չէի մեղադրում, ասում եմ, դե տենց էլ ոչինչ, իմ կյանքը թո տենց էլ լինի։ Փոքրիկ դաթար, որից հետո մենք հենց Նայրայի հետ կխոսենք իր ապրած կյանքի ու դժվարությունների մասին։ Սա Կիսաբաց լուսամուտներն է, մենք շարունակենք մի քանի վարկյանից Սև հարսանիքը։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Սև հարսանիք Կիսաբաց լուսամուտներից, ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր Կիսաբաց լուսամուտներում մի քանի րոպեից, նայրան կպատմի այն մասին, որ նա ունի երեխա, բայց երբեք չի ունեցել տղամարդ։ Ինչպես, եթե հետաքրքրեց, ծանոթացեք մեր այսօրվա թեմային։
1976 թվականը Անիկ Բարսեղյանի համար դարձավ ճակատագրական։ Պարտադրված ամուսնություն ու սև հարսանիք, որն էլ իր սև հետևանքներն ունեցավ Անիկի ու նրա դստեր Նաիրայի կյանքում։ Բազմաթիվ առողջական խնդիրները եւ բոլոր տղամարդկանց հանդեպ ունեցած վախը չխանգարեցին Նաիրային երեխա ունենալ եւ հենց նրա համար շարունակել ապրել։ Ինչ պայմաններում ծնվեց Շահանեն, ով է երեխայի հայրը եւ ինչ է իր դստեր համար երազում մայրը, Սև հարսանիք, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այս պահին ճիշտ ժամանակն է դիմավորելու Նաիրա Սարգսյանին, դիմավորենք նա այստեղ է։ Բարի երեկո Նաիրա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Իրականում ինչ է եղել այդ օրը, այդ ինչ սարսափելի բաներ է պատմել ամուսնության վերաբերյալ։ Ես չեմ կարա բացահայտ ասեմ։ Ահա։ Ինչ էլ որ ասեմ, այդ իմ մեջ ստրես է առաջացրել ու վախ։ Դուք ընդհանրապես չեք ընդունում տղամարդկանց։ Չէ, ես չեմ էլ ուզում տենամ իմ կողը տղամարդ։ Դուք նկատի ունեք կողակից տղամարդ չեք ընդունում։ Չէ, չէ, ոչ մեկի հետ էլ ես չեմ ուզում հանկարծ Ինչու՞։ Շփվեմ։ Ինչու՞։ Վախը կա իմ մեջ ու ստրես եմ տանում։ Ոչ մի տղամարդ ես չեմ ուզում կողը լինի։ Իսկ քանի տարեկան էիք այդ ժամանակ, երբ լսեցիք այդ պատմությունը։ Փոքր էի, 16 տարեկան կայ։ Ուրեմն ես մոտավորապես ասեմ, ինչ ասած կլինի Սիրանուշ տատը։ Ուրեմն վախ ամուսնությունից, վախ տղամարդկանցից, վախ սեռական ակտից եւ շատ հաճախ ուրեմն շրջապատի աղջիկներն են ասում, կամ մայրերն են ինչ որ ձևով վախեցնում, կամ շրջապատի մեծահասակ կանայք վախեցնում են այն բանով, որ ասում են շատ ցավոտ է, ուշքդ կգնա, այնքան ուժեղ արյունահոսություն կլինի, որ, չգիտեմ, այսպեսի բաներ են ասում, դրա համար վախը կա։ Բժշկությունը ժամանակակից կարող է օգնության հասնել նաև։ Իհարկե, իհարկե, բայց մենք ինչով ենք զբաղվում։ Իսկ ինչու՞ չեք դիմել։ Եվ ձեզ ասեմ, ներողություն, ներողություն, սա ես առաջին հերթին Նաիրան ավելի լծված էր տղամարդկանց նկատմամբ բացասական հենց իր հոր կերպարով որպես տղամարդ, դրա համար էլ հիմա մինչև հիմա նա տղամարդկանց ատում է, չի ուզում կողակից լինի, չի ուզում իրեն կողքը տղամարդ լինի։ Դիկին Անիկ, միևնույն ժամանակ հիմա այս զուգահեռները անցկացնում ձեր քայլերի եւ այն քայլերի, որոնք կարող էին արվել ու պարզապես չեմ կարող թաքցնել զարմանքս։ Որքան էլ որ զարմանալի թվա, դուք գնում եք արհեստական բեղմնավորման, որպեսզի Նաիրան իր երեխան ունենա։ Բայց միևնույն ժամանակ չեք գնում համապատասխան բժշկի մոտ, որպեսզի Նաիրան Նարաս մի քիչ բնականոն լավ արտահայտվի, ինքը որ խոսմը գլուխ շատ ա ցավում։ Չի կարմ իր մտքերը շատ լավ արտահայտվի։ Մինչև իրան մոտ ես զգացի այդ ատելությունը։ Ես իրան երկու տեղ տարել եմ։ Ուտեղ բժիշկներն ասում են, որ իրան մոտ չի ստացվի, ինքը ու մոտ եք տարի։ Ինչ մասնագետների մոտ եք տարի։ Գինեկոլոգն է Նաիրան։ Հոգեբուժը նայել է, որպես հոգեբուժը Նաիրան։ Հոգեբան Նաիրան։ Հետո հոգեբանի այդ արհեստական բեղմնավորման օրը, որ տարել ենք, իր այդ բժիշկներ են զրուցել։ Մի քանի օր տարել ենք, բերել ենք, ինքը որոշեց, թե դուք։ Հա, ուրեմն որ ինքը արդեն այդ ատելությունը կա իր մեջ, որ ամուսնությունից մամա չխոսաս։ Բայց ինքը աշխարից ան եղացած։ Ես մենակ ուզում եմ մամա դառնամ, ասեցի Նաիրա լավ էլի, ասես չէ, ես ուզում եմ մենակ մամա դառնամ։ Ես իրան տարել էի ծաղկաձոր հանգստանալու, լավ չէր զգում։ Այդտեղ մի հատ կին կար, ասեց, դե որ ուզում ա երեխեն Երևան կա այնտեղ։ Դարթո երեխեն մատ երեխա ունենա, իրան ապագա ալնի, եկուս դու չես լնի, այդ խեղճ երեխեն անտեր ա, իրան մեկը տեր կլնի։ Որ մարդ չուզում, չուզում, թող մի հատ լավ երեխա ունենա։ Եթե Նաիրան ապրի, ասենք, թե կուզ մեկի հետ կապնվի, չնայած դա ինքը չի ան, ինքը երեխան չի, երեխա ունենա, կարող է այդ երեխեն լիարժեք առողջ երեխա չլնի, բայց որ արհեստական բեղմնավորում ով լնի, դուք կունենաք 100%-անոց լավ երեխա։ Բայց ենթադրել եք, ոչ մի մասնագետ չի աշխատել Նաիրայի հետ մինչև այդ։ Աշխատել են Նաիրայի վրա, որ արհեստական բեղմնավորում ակնկալել են։ Ես դուք հիմա շատ թեթև խոսում եք արհեստական բեղմնավորման մասին, որ հարց կարող է նույնիսկ դրան չհասնել։ Փարկասո երեխան ծնվել է ու երեխան 11 տարեկան է այսօր, բայց խոսքը դրան չի վերաբերում։ Ես խոսում եմ ավելի խորքային ու լուրջ հարցերից, որ որքան եւ կարեւոր է երեխան մարդու կյանքում, այնքան էլ կողակիցը, որովհետեւ երեխան
մի հոգեկան բավարարություն է տալիս։ Տղամարդը կամ կինը հակառակ սեռին նույնը, եւ դուք չեք թողել որպեսի մասնագետ իրականում աշխատելուց հետո մասնագիտական փորձառության արդյունքում ստեղծված եզրակացություն տա։ Մասնագետը հիմա ասում է, որ այն ժամանակ, որ դու լսեիր, ունենայիր մի հատ կողակից, երևի քո առողջությունս էլ չէր վատանա։ Դու կտրուկ դրեցիր, չէ, եւ չէ, ասում է, ոչ մեկ քովրա չկարացավ, դու պայքարեցիր շատ մեծ դժվարություններով։ Ես միայն մի բան չեմ հասկանում, որ եթե այստեղ լսեցի, որ դուք ասեցիք, երբ որ նա ծնվեց, ասեցին ձեզ, որ լիարժեք չի, այդպիսի բան են ձեզ ասել, հա, ես պարզապես չեմ կարողանում հասկանալ, թե ինչի պետք է ամուսնանար ձեր աղջիկը առաջին հերթին, կներեք, ինչի համար պետք է ամուսնանար, որ հետո մտածեք, թե ինչի, ինչ ճանապարհներով ինքը երեխա, ասես չեմ ամուսնանա ես, բայց ինքը գիտեք, ամեն երեխա, որ ծնվում է, դա իմ ազգի ներկայացուցիչն է, հա, ամեն երեխա ծնվելուց ես հասկանում եմ, որ դա իմ ազգն է, ազգը ներկայանում է ինչով, դե իմ ամեն մեկս, որ սկսենք տենց մատերի արանքով նայել այդ ամեն ինչին, ազգը վերջում ուր կկանգնի։ Դե որ ինքը լրիվն առանց ժառանգ, բայց էտի ոնց կլներ։ Երեխայի ծնվելու փաստի մեջ ինչը հիմնականում կարևորեցիք, այսինքն ինչի համար շեշտադրվեցիք, որ երեխան պետք է եւ պիտի ծնվի։ Որ ինքը մենակ չմնա, որ ինքը կտրուկ հրաժարվել այդ ամուսնական կյանքից, տղամարդ չեմ ուզում տենամ եւ ուտես չարածած, չէ, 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 ես մենակ երեխա եմ ուզում։ Դու կարծում ես, որ կինը եւ մայրը միմյանցից կտրված են, չէ՞ որ կիննում մայրությունը միասնական են հանդես գալիս։ Դե ինքը չուզեց։ Չի կարող լինել։ Կին չդարձավ գոնե որոշեցին մայրություն վաղ, բայց մայրական բնազգի նկատմամբ չեմ կարծում տեղ պիտի լինի միասնական։ Ես շատ դա շատ դժվար օրեր եմ տարել։ Դե կին անի, իրականում եթե մենք խորանանք այն հանգամանքների մեջ, որոնք այսօր բերել են, հանգեցրել են շատ ավելի վատ հոգեվիճակի նայրայի մոտ, քան կարող է։ Շատ ավելի։ Այո։ Դուք չեք կարծում, որ այս ամենը գումարիլիների մի հավաքածու է, որտեղ դուք ձեր լուման ունեք ներդրել։ Այն, որ դուք այսօր վախում եք, որ Կիևյան կամրջում է հայտնվում ձեր աղջիկը կոնկրետ նպատակներով, եւ կարծում եմ բոլորն են հասկանում, թե Կիևյան, Դավիթաշեն կամ Հաղթանակի կամրջում մարդիկ ինչի են հայտնվում, ինքը ուղեգրվել է հիվանդանոց, այդ թղթերը կա բժիշկ նայած կամ ինչ դիագնոզով, գլխուղեղի ուռուցքով, ես տարել եմ յամր ժխտվել եմ, բայց գլխուղեղի ուռուցք չունի, ես նայել եմ թղթերը, այսպեսի հարց, զավակի ծնվելուց հետո զավակին ինչպես էր վերաբերվում, խնամում էր ինքը իր զավակին, խնամեց 3 տարի, ես իմ երեխին լավ էլ պահում եմ, ապրեսաչուն ջան, ապրես, շատ ինքը մայրացել է, ես շատ մեծ դժվարություններ եմ քաշել, որ ինքը մայրացել է, մի րոպե, դուք տվեք ձեր նայրան փոսի, լսում եք ձեզ նայրան, եկեք ստեմ, հա, ուզում եք ձեր կողք կլինեմ։ Ինչ թվաց, որ տղամարդկանցից վախում եք, գուցե եւ սա հումոր չէ։ Բացարձակ, լսում եմ։ Իկին անիկ։ Ներեգություն։ Լսում եմ, նայ երակ, ես շատ ու շատ իր։ Ես ոչ մորական կողմից հարազատություն ունեմ, ոչ էլ հորական կողմից։ Ես նրանց մնաթին պետք էլ չէր, որ մնայի։ Այդ որ ասում եք, մանկամիտ էստի չելնող բանա։ Նայրա, մին է վիավորվի դրանից։ Լավ, եթե հանգիստ մնա։ Նայրա ջան, քո դեպրեսիան ու այս վիճակը մենք կարող ենք օգնել ու անել։ Մի վախեցի։ Հա, նայրա, նաև իմ կարծիքը ասեմ, ես հիմա ձեզ նայում եմ, դուք իմ աչքին լիարժեք կին եք, շատ գեղեցիկ արտաքին եք։ 100% անոց կին եմ։ Այո, ես այդպես ձեզ տեսնում եմ։ Ես այդպես էլ, ուրեմն մաման ա, սղան մայրը երբեք ձեր աղջիկը ես որ տեսնում եմ, լավ մտածում ես, լավ արտահայտում ես։ Այո, ապրեք, ապրեք։ Իսկ դուք ձեր մորը չեք մեղադրում։ Մերի, իսկ քեզ հետաքրքիր չէ, օրինակ, չէիր ուզում դու նաև այս ամենի հետ մեկտեղ լավ կին լինեիր նաև, լավ ամուսնու կողակից կին լինեիր։ Հրաչ ջան։ Ջան։ Քանի անգամ ես ասեմ, որ ինձ դա համար պետք չի։ Չէ, ես չեմ համոզում քեզ բացարձակ, ճիշտ հասկացի։ Ես ընդամենը փորձում եմ հասկանալ քեզ, որովհետև եթե մենք իրար չհասկանանք, չէ, մենք իրար հասկանանք։ Դե հիմա եթե մենք իրար չլսենք, չենք կարող մենք իրար հասկանալ, ճիշտ է։ Ես ընդունում եմ քո տեսանկյունը։ Ես ընդունում եմ քո մտքերը այդ հարցի վերաբերյալ, բայց միևնույն ժամանակ դու թույլ չես տալիս, որ ես արտահայտվեմ։ Դու արտահայտվում։
որ լսես, գուցե եւ ինչ որ հարցում ես էլ եմ ճիշտ։ Հա, ես լուր լսում եմ։ Չէ, լուր պետք չէ լսել։ Տես, այստեղ հատուկ եմ հրավիրել տարբեր մասնագետների, որոնք իրենց մասնագիտական ворակներով բավականին լուրջ հաջողությունների են հասնում նման։ Այր ու կին ստեղծված են իրար համար։ Տղամարդը կնոջ, կինը տղամարդու։ Անկախ նրանից թե 21-րդ դարում ինչ փոփոխություններ են լինում։ Բայց արի ու տես, որ տես դու գալիս ես եւս այդ փոփոխություններն ապացուցելու, որ կարող են ճշմարտացիություն լինել։ Արհեստական բեղմնավորումը հրաշալի մի բան է, բայց իմ պատկերացմամբ հրաշալի է, գիտես, ում համար։ Այն զույգերի, որոնց բնությունը ուղղակիորեն ինչ որ բանով դժբախտացրել է, որ չկարողանան երեխա ունենալ։ Այդ դեպքում արհեստական բեղմնավորումը հրաշալի միջոց է ընտանիքը ավելի ամրացնելու։ Բայց ինչու դու չմտածեցիր, ինչու ցանկություն չունեցար փորձելու գոնե տղամարդու հետ հարաբերություն սկսելու։ Հետո կասեիր, Սիրանուշ տատն է ճիշտ, ես թե պարոն Զաքարյանը։ Ես բանը, ուրեմն հանրապետական հիվանդանոց որ գնացի։ Դու այնտեղ գնացել ես արհեստական բեղմնավորման համար արդեն։ Այնտեղի տնորինը իմ պապի ընկերն է։ Իմ հետ հոգեբանորեն զրույց արեց։ Ասեց, դու վերջնական ինչ ես որոշել, հիմա չես ուզում ամուսնանաս, օրինական ճանապարհով քո երեխին լուսաշխարհ բերես։ Ասեն, ես վերջնական որոշել եմ, տղամարդ չեմ ուզում եւ վերջ։ Ինձի մայրանալա պետք ու վերջ։ Իսկ երբևէ չես սիրահարվել։ Չէ, Մերի ջան։ Ինչ որ մեկը ձեզ դուր չի եկել երբևէ։ Չէ։ Օրինակ ասում եք, որ ֆիլմերին հետևում եք, չգիտեմ, այնտեղ շատ սիրային հարաբերություններ շատ կան ամուսնական։ Ձեզ ինչ որ դուր չի գալիս, չի գրավել ինչ որ բան։ Չէ, նայում եմ, բայց նայում եմ, ոչ մի սիրահարները համբույրը։ Առանց որևէ զգացմունքի նայում եմ։ Եթե նույնիսկ Տիկինանիկը ասում է, համբույրի տեսարաններն է փոխում։ Փոխում եմ։ Աղջիկը չտենա։ Ես էլ ասում եմ, քո նման մի դարձու։ Չէ, աղջիկը չտեսնելը դա ուրիշ հարց է, ինքը չտեսնելը։ Տիկինանիկ, ես չտեսնեմ։ Ձեր ազգի մեջ կամ ձեր ամուսնու ազգի մեջ եղել են հոգեկան հիվանդներ, թե՞ չէ։ Միայն ճիշտ ասեք։ Չէ, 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 իմ ազգը շատ գրագետ, շատ նորմալ։ Չէ, գրագետի նորմալի հարցը չի։ Այտենց բարեր, բաներ չկա իմ ազգության մեջ։ Հոր հոր ինչ որ ինքը լսել է, ես չեմ լսել, ես չեմ կարասու տասեմ։ Ինչ որ իր պապան ո՞նց ասե։ Ո՞նց է, որ դու վիավորված ես հորից հետ։ Նայրա ջան, երկունքի ցավերին ինչպես դիմացար։ Ինք չի ցավ քաշել։ Ես Կիսայրյան հատումով եմ բերի իմ բալիկին։ Էդ դու ես ասել, թե բժիշկներն են որոշել։ Չէ։ Բժիշկը որոշեց, արդեն ինքը 3 ամսական հղի էր, բժիշկը ինձ կանչեց, ասեց, գիտեք, չէ որ ինքը չի կարա, ասեց, ինքը ծնդաբերի, ոչ էլ կարա կուրծք տա։ Ասի, վայ, բխի չէ իրենց շուտ ասում, բայց անկուրծք երեխա ո՞նց պահեմ։ Եկ ասի, նայրա, տեն մեզ ասի, իմ գլխին դու ինչեր ես բերում։ Լավ էլի, ասեց, չի կարա, ինքը լարված է։ Չէր տալիս կուրծք։ Սկզբից միշտ չկարած տա։ Երեխեն, որ մոտ են մեր կրծքին, ինքը ասես բրթում էր։ Այստեղ ամենամեծ խնդիրն է, ասեք Տիկին, Անիկ ավելի ձեր մեջ եմ տեսնում, քան ձեր շրջապատողներին։ Հա դե Անիկ տանջվում Անիկնա, դու գիտես Անիկ ո՞նց է։ Գիտեք, տանջանքը չի, որ բթացնում է մարդուն, մենք բոլորս էլ տանջվում ենք։ Ես խնդրում եմ մի պահ ձեր տանջանքները դադար առեք, մեզ մոտ դադար է, փոքրիկ դադարից հետո վերադառնում ենք երկրի գլխավոր թոք շոուի ղեկավար Սև Հարսանիքի հետևանքներն ուսումնասիրելու համար, որպեսզի դրանք գոնե փոխեն գույնը։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Սև Հարսանի կիսաբաց լուսամուտներից վերս մենք վերադառնում ենք երկրի գլխավոր թոք շոուի տաղավար և շարունակում քննարկումը։ Իրականում այստեղ կարծում եմ անզեն աչքով էլ արդեն մեղավորության չափաբաժինները հասկանալի է, թե որտեղից են գալիս և որ կողմ են գնում։ Մենք դեռ երկար կկարողանանք քննարկել, թե ինչ է արվել սխալ։ Եվ որ սխալի վրա ինչ սխալ է
այսօր կառուցվել։ Ինչ պետք է անել այստեղից հետո, հա? Կետ եկեք ընդունենք մեր այսօրվա հանդիպումը։ Հիմա Նայրայի հարցն է այստեղ։ Նա սխալ դաստիարակությունը ստացել է, մինչև հիմա ասենք սխալ հոգեբանությամբ գնում է առաջ իրեն երեխային դաստիարակելով, եւ հնարավոր է, որ երեխային էլ այդ նույն ոգով նա դաստիարակի վաղամիսօրը երեխան կանգնի այս նույն պրոբլեմների առաջ։ Դրա համար ես իմ կարծիքով առաջին հերթին իրեն պետք է նորմալ լավ հոգեբուժ, որպեսզի զբաղվի, մեկ հոգեթերապևտ, որպեսզի զբաղվի, եւ սեքսոպաթոլոգ, որպեսզի զբաղվի, այդ երեք մասնագետների միջոցով նա իրան կդառնա նորմալ կին, նորմալ մայր։ Եթե դիկին անիկը դաստիարակող։ Երեխայի անունն էլ չթողեցիք, որպեսզի դիկին անիկը ընտրի Նայրան։ Երեխայի անունն էլ հատուկ ձևով է ընտրված եղել, հայրանունը եւս, որը դուք բացատրում եք երազում որոշակի դեպքերի զարգացմամբ։ Ինչպես է եղել դա, Նայրա։ Ես ցանկանում եի, որ Մերի դնեի աղջկանունը։ Ահա։ Էն էլ Սուրբ է Երազայիկի մորը։ Ասելա դուք աղջիկ եք ունենալու ու Շահանե կդնեք իր անունը։ Թագուհու անունը։ Գևորգ Մարսպետ ունի նշանակելու։ Հետո Գորի իշխանի հետ է ամուսնանում։ Ես եմ կարդացի գիրքը, ինքը չի կարա կարդա, ինքը ասենք այտենց բան չի դպրոցը։ Հայրանունն էլ հաջորդ օրը երազում որոշեցի։ Հաջորդ օրը երազում, ես տեսա մամայիս ասի, մաման ասեց աման, ես ինչ երազներ ես տենում, վախենում եմ, ոնց ասելա տենց էլ դիր։ Հա։ Հետո ինչ դրեցիք հայրանունը։ Վասակի։ Ես գիրքը կարդալով դրել եմ, համ անուննա գրքով, համ հայրանունը, բայց ազգանունը Նայրայի ազգանունն է երեխա։ Ոնց է շփվում դու քո աղջկա հետ։ Ինչ երբ որ ինքը հարցնում է կամ տեսնում ես իրեն տղաների հետ փոխհարաբերությունների մեջ ա մտել, ապագայում պատկերացնում ես, որ ինքն էլ ա մեծանալու, ամուսնանալու, ինչ ինֆորմացիա ես տալի, եւ ընդհանրապես ո՞նց ես վերաբերվում, որ քո աղջիկն էլ ապագա կինն է լինելու։ Չէ, ես ուզում եմ հետագայում, եթե կարողանաք ինձ օգնեք, ես այս վիճակից դուրս գամ, փրկվեմ։ Ես ուզում եմ ապրեմ, իմ երեխի գլխին ելնեմ ու իր բախտավորությունը հետագայում կնեմ։ Նայրա, ինչպես ես բացատրում երեխային, որ երեխան անընդհատ այսօր գիտեմ համացանցի միջոցով փորձում է հորը մանգալ։ Դե ես իրան ասել եմ, որ ինքը երեխու վրա ազդում է ահագին, ես ամբողջ օրը տարապում եմ իր խոսքերը, բան եմ անում։ Ինքը ես կարճ կյանք ունեմ, ես սենց եմ, ասում եմ երեխու մոտ մի խոսա, երեխան շատ։ Չէ, բայց երեխան իր հորից հարցնում է, չէ։ Հա, երեխան հորից հարցնում է, երեխան համացանցով որոնում է։ Ինքը իր մոտ ասեմ, ով է իմ հերը, բայց մենք այդպես չենք պայմանավորվել, որ ինքը պետք է ասի։ Ասում եմ Շահանե ջան, ամեն ինչ լավ ալնելու։ Ինքը հենց տենմա հերոստատուսությունով բան են անում, երկու զույգեր համբյուրում են, բրա սենց անում։ Ասում եմ, չի դու քո երեխուն էլ ես ուզում կոպես անես։ Ինչ ես ուզում դու թարգել այդ խացատդ։ Ես մի քանի երբ որ որը ուզում է, ինչ է ասում։ Շահանեն լրի հայրը ինչ է ասում, ընդհանուր ինֆորմացիան ո՞նց եք ձևակերպում տալի աղջկան։ Հոր մասին ինչ գիտի։ Ինչ եք ասել։ Երեխեն, երեխեն այս տարի է իմացե, որ ինքը այդ ճանապարհովա լուս աշխարհ եկե։ Ո՞վ է ասել իրեն։ Ինքը այս տարի կնքվեց, կնքա հայրը մոտիկա բժշկի հետ, ու մենք առանց են խոսում էին, ինքը լսեց, ասում է, «Էդ ինչի բժշկին ասի, շնորհակալ եմ բժիշկ, հրաշք բալա ես տվե»։ Ու ինքը շատ-շատ խելացի, իր տարիքից ավելի շատ խելք ունի, հարցեր են ինձ կտա, որ ես կզարմանամ։ Ինքը մորից ասենք բնավորությունից ոչինչ չկա իր մեջ, բացարձակ ոչինչ չկա մեջը։ Ես խնդրում եմ, եկեք ամփոփենք խոսքը, որը դուք պիտի ասեք ծնողներին, տատիկին եւ մորը, որովհետեւ մի քանի րոպեից մեր տաղավարում կհայտնվի Շահանեն, ում ներկայությամբ գոնե մեր տաղավարում, ես չեմ ուզում, որ այդ քննարկումը տեղի ունենա։ Հա, շատ։ Ես մի բան եմ ուզում ասել, որ մենք երբևէ չկարողացանք տարբերել, դե ժամանակները արդեն այնպիսինն են, որ կուզենան, որ բոլոր մայրերը կամ ծնողները, ընդհանրապես հայրը եւ մայրերը հասկանան, որ սեքսը դա սեռական դաստիարակություն չէ, սեքսը ուրիշ բան է, սեռական դաստիարակությունը այլ բան։ Սեռական դաստիարակություն տվեք ձեր երեխաներին։ Տիկին Հարությունյան։ Ես ինչ եմ առաջարկում, Նայրա ջան, քեզ բուժվել է հարկավոր, ես քեզ հրավիրում եմ
Նվերանի բժշկական կենտրոն, ես քեզ խոստանում եմ, քո մոտ հիմա ավելի շատ դեպրեսիվ վիճակ է, եւ այդ դեպրեսիան քո ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցել է քեզ, քան թե մտավոր հետամնացություն, աչուն ջան։ Գալիս ես մեզ մոտ, զբաղվում ենք քո առողջությամբ, ու դու սկսում ես կյանքին ու աշխարհին դերիվ ուրիշ կերպ նայել, հետագա քո կյանքը արդեն քո գործն է։ Տիկին Հարությունյան, այդ թվում տղամարդկանց։ Իհարկե։ Եթե դեպրեսիվ վիճակը անցավ, մարդը աշխարհին նայեց ուրիշ կերպ, այն ինչ որ տարիներ շարունակ լսվել ու ասվել է, իհարկե ինքը թեկուս հոր նկատմամբ եղել է բացասական, չէ՞, արտահայտություններ, բացասական վերաբերմունք, աղջիկը չի տեսել հայր, աղջիկը չի տեսել հորեղբայր, չի տեսել քեռի, ես ոնց հասկանում եմ, որտեղ ասում եմ մորական կողմից էլ ոչ մեկի ինձ պետք չեն, հասկանալի, այսինքն բացասաբար շրջապատված լինելով երեխան հիասթափվել է տղամարդ հասկացողությունից, տղամարդուց, բայց Բալիկ ջան, այն ինչ որ բնական է, բարոյական է, Աստված մեզ ստեղծել է սեռական ֆունկցիայով, եւ դա բոլոր կանանց պետք է, ու երջանիկ է այն կինը, որ իր կողքին կարքին տղամարդ ունի։ Ես էլ եմ ուզում ձեզ մոտ գալ։ Ես կարծում եմ Տիկին Հարությունյանը դեմ չէ լինի յուրաքանչյուր տեսակ աջակցությանը, այդ թվում ինչու՞ չէ նաև ձեզ մերի։ Շնորհակալություն։ Նախ պիտի ասեմ, որ ես տեսա ցանկությունը Նայրայի մեջ, ինքը ասեց, խնդրում եմ օգնեք ինձ, ես դուրս գամ այս վիճակից, այդ արդեն շատ լավ է։ Երկրորդը, ես իմ սեփական կարծիքն է, ես չեմ մեղադրում ձեզ որպես մայր, որովհետև դուք միայնակ եք եղել եւ յուրաքանչյուրս էստեղ չգիտենք, միայնակ լինելու դեպքում երեխան ձեռքին ինչպես կարելի է վարվել։ Դուք այդպես եք վարվել, հիմա ոչինչ չեն կարողանալ, պարզապես պիտի օգնեք ձեզ։ Ես ողջունում եմ ձեզ, որ դուք կատարել եք ձեր աղջկա ցանկությունը։ Ես ուզում եմ մայր դառնամ, մամա։ Ես ուզում եմ մայր դառնամ, մամա։ Եվ Նայրայի ցանկությունը այս աշխարհի վրա արդեն իրագործված, շահանեն, ես առաջարկում եմ նրան էլ տեսնել մեր տաղավարում եւ զրուցել հետը շահանեի, դիմավորենք։ Ողջույն Շահանե, դու 11 տարեկան ես, ճիշտ է, չեմ սխալվում։ Ինչով ես զբաղվում դու։ Զբաղվում եմ ուլունքագործությամբ եւ երգով։ Իսկ ինչ պլաններ ունես ապագայի վերաբերյալ։ Ուզում եմ դառնալ դատավոր։ Քո դաստիարակությամբ ավելի շատ ձեր ընտանիքում ով է զբաղվել, մայրիկը թե տատիկը։ Տատիկը։ Իսկ մայրիկի հոգեվիճակի վերաբերյալ քո դատողությունները ո՞րն են, որտեղ ես հասկանում եմ դու 11-ի համար բավականին խելացի աղջիկ ես։ Մայրիկը ինձ խանգարում է դասերի մեջ, որովհետև ես դաս չեմ կարողանում տանը սովորել, նա ինձ ասում է կամաց, մի կարդա, վախտ է լինում, որ ես դասերս բակում եմ սովորում, կամ տատի ծանոթների տանը։ Քո ցանկությունը ո՞րն է այսօր։ Չասեմ երազանքը, նպատակը ո՞րն է։ Նպատակը այն է, որ մայրիկս առողջանա։ Մի հուզվի։ Ես հասկանում եմ, որ քո ներսում ինչ-որ մի բան խառնվում է, երբ դու խոսում ես առողջության մասին, որովհետև մեզանից յուրաքանչյուրն ուզում է, որ իր մայրիկն ու հայրիկը իր գլխից անպակաս լինի կյանքի յուրաքանչյուր իրավիճակում ու առողջ։ Ու համոզված եղել, որ քո ցանկությունները իրականում բժիշկները կարող են կյանքի կոչել։ Մնում է մեզանից յուրաքանչյուրը հուսալ, որ դա կարող է իրականություն դառնալ։ Իսկ որ դու այսքան խելացի ես, դա միայն մայրիկին պիտի հպարտության առաջ կանգնեց դի։ Ես հուսով եմ, որ մայրիկը երբ բուժվի, առաջին բանը ինչով կհպարտանա, դա դու ես։ Եվ ես հուսով եմ, որ մեր հանդիպումից հետո գոնե Նայրան կորոշի բժշկի այցելել եւ դրանից հետո փոխել ոչ միայն սեփական, այլև սեփական երեխու կյանքը, Տիկին Անիկն էլ այս դեպքում դրան պիտի միայն աջակցի։ Առողջ ու երջանիկ եղեք, այսօր այսքանը կհանդիպենք, ցտեսություն։